Փաստաթղթեր դիմում տեղեկանք միասնական սոցիալական ծառայության վաղարշապատի տարածքային կենտրոնում դրանք ամենուր են պահարաններում, արկղերում, նույնիսկ պարկերով։ Տասնյակների վաղեմության գործեր են արխիվում պահվում չհաշված ընթացիկ կուտակվողը։ Պայմանները, ինչպես տեսնում եք, լավը չեն, բայց աշխատում ենք ամեն ինչ անել, որպեսզի քաղաքացիները չսպասեն, արագ սպասարկվեն, որակյալ սպասարկում ստանան, ոչ մի գործ չկորի, որովհետև այդ ամեն գործը շատ խիստ կարևորություն ունի։ Արդեն 1 տարի ինչ գործում են որպես միասնական սոցիալական ծառայություն, նպաստ կենսաթոշակից մինչև հաշմանդամ ամուսյան կարգի նշանակում գործը համակարգվում են նույն հասցեում։ Մեկ հարկի տակ են միավորվել զբաղվածության գործակալությունը, բժշկասոցիալական փորձակնության գրասենյակը, սոցհաջակցության ու սոցապահովության ծառայությունները։ Այս նեղ պայմաններում կենտրոնը սպասարկում է Էջմիածին քաղաքը եւ Արմավիրի մարզի 43 համայնք։ Գտնվում ենք նույն հարկի տակ, բոլոր աշխատանքը միասին կատարում ենք, բայց աշխատանքային պայմանները շատ են խանգարում, որ ավելի համագործակցված աշխատանքը իրականացնենք։ Աշխատանքի արդյունավետության կտրուկ փոփոխություն խոստանում են տարեվերջից, նույն հասցեում, բայց մեկ հարկ վերև նոր տարածքի շինարարությունն է հիմա։ Նորի մակերեսը ժամանակավոր հնից 2 անգամ մեծ է, ընդարձակ տարածք կհատկացվի արխիվին, էլեկտրոնային փաստաթղթաշրջանառությունը կակտիվանա, առանձին կցաշենք է նաև կառուցելու, որտեղ կտեղակայվեն ընդունարանը, բժշկասոցիալական փորձակնության գրասենյակը։ Ելումուտը հարմարեցված կլինի հաշմանդամություն ունեցող անձանց տեղաշարժին, կգործի նաև վերելակ, նմանատիպ պայմաններով են ապահովված նորակառույց բոլոր տարածքային կենտրոնները։ Այս պահի վիճակում մենք ունենք 34 գործով կենտրոններ, որոնք ամբողջովին աշխատանքներ ավարտվել են։ Ունենք 7 հատ շինարարություն, 4 ավարտական փուլում ագտվում, որը մոտ օրերս արդեն նշագործման կհանձնենք արդեն Ստեփանաբանն, Ջերմուխն, Եղնաձորն, 4-ել Ալավերդին։ Որ Հայաստանին անհրաժեշտ է ունենալ ինտեգրված սոցիալական ծառայությունների համակարգ, քննարկումները 2010-ից են սկսվել։ Տարածքային կենտրոնների շինարարության մեկնարկը տրվել է 2014-ին։ 49 կենտրոն պիտի կառուցվեր, ավարտեր նախանշվում 2021-ը։ 1 տարի է արդեն ըստ նախատեսածի սոցպաշտպանության գործընթացները համակարգում են արդեն միասնական սոցիալական ծառայությունները, բայց տարածքային կենտրոններից 28-ն էր կառուցվել մինչ այդ։ Մյուսները գործում էին հիմնականում վարձակալած անբարեկարգ տարածքներում, կիսատն արվում է ընթացիկ։ 49 կենտրոնները ամբողջությամբ հաշվարկված է Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքի համար, որպեսզի տեղաբաշխումը լինի հնարավորինս հավասար և բոլորը կարողանան օգտվել հնարավորինս մաչելի այդ կենտրոններից։ Ծրագիրը ամբողջությամբ իրականացվում է Համաշխարհային բանկի ֆինանսավորմամբ, մոտավորապես ամբողջ ծրագրի գինը 20 միլիոն դոլարի շրջանակներում է, և այս պահի դրությամբ մենք գրեթե հասնենք ավարտական փուլին։ Նույն հասցեում մեկ հարկի տակ միավորելով նախկինում իրարից անջատ գործող սոցպաշտպանության ոլորտի բոլոր 4 ծառայությունները ակնկալվում է ամենակարևոր բարեփոխումը՝ առանձին ծրագրերի բովանդակային փոխկապակցվածությունը։ Մենք պիտի զբաղվածության ծրագրերը փոխկապակցված դարձնենք սոցիալական աջակցության այլ ծառայությունների նպաստների հետ եւ այլ։ Այլևս անջատ գործելու փոխարեն պիտի իրար հետ խոսեն, փոխգործակցեն։ Մենք ուզում ենք իրոք հասնենք ի վերջո սոցիալական պաշտպանության համակարգի գերագույն նպատակին՝ ընտանիքների կարիքների ճշգրիտ գնահատմանը և դրանց բավարարմանը։ Ծրագրի պահանջով միասնական տեղեկատվական համակարգի գործարկումն էլ կբերի ծառայությունների և սոցիալ-ճակցության տրամադրման գործընթացների վերահսկելիության, ինչն ուղղակի երաշխիք կլինի ռեսուրսների ճիշտ հասցեական բաշխման։